Այդ ցավազրկողներն են անում, բայց թե ոչ մի արդյունք։ Մնացածը վիրակապությունը կարանք տեղանալ։ Իսկ այնտեղ վերևում ասում են ամեն ինչ կա, տալիս ենք։ Ասում են գնացեք ամեն ինչ կլինի։ Եկել ենք եւ ոչինչ չկա։ Խաբում են, խաբում, ո՞վ է։ Պատրոն չունենք, դեռ ջայնն է, ամեն պատրոն տալ։ Դրան կարևորություն չի, կռվողի համար էլ պատրոնա պետք է, պատրոնը կռվող։ Բայց սկզբում այնտեղ ասում էին 120 պատրոն են ձեզ տալու, փամփուշտ։ Ասում են սանցով գնացեք, մենք ձեզ կուղարկենք։ Գնացեք, մենք կուղարկենք ապահով։ Հանգիստ եղեք։ Բայց Բայց համոզված եք, որ կուղարկեն։ Մենք միշտ էլ այսօր ենք, չենք համոզված։ Մենք համոզված չենք, մենք չենք հավատում ղեկավարությանը, էլի։ Իսկ ստեղ ո՞վ է մեղավոր առաջինը։ Ղեկավարությունը էլի։ Ես։ Կռվողը մեղավոր Մենք։ Որ նախ պիտի պահանջենք, որ նրանց բերենք։ Պետերնով հա քշել։ Բայց որ չեն տալի ոնց չի։ Ախր դու սրտան Պահանջես կռիվ անես, հա, քաղաքում։ Իսկականից վրա քաղաք չես անում Պետերն։ Կռիվ դավիս ա։ Դուպես, պարոն Ինչ որ մի քանի ախմախ։ Օրինակ քեզ զենք չեն տալի, խես գալի։ Ոնց չեն Պատրոն տալի։ չեն տալի։ Աշ ունեմ, պետեր ունեմ։ Աշոտ, նո պոլիտիկա։ Դու հայրենասեր ես ասել, բառը հիշեք, կարա, մի մոռացեք հայրենասիրություն բառը։ Եթե հայրենասեր չունենք, ոչ մեկ էլ չենք ով չէր ունենա։ Հա, կարող է Բայց բենզին այս ծախենք փաստել են հայրենասիրությունն է, որ ստեղ բերում։ Բենզին ունեմ, Լցնում են էդի, փաստորեն գալիս է, բերում, լցնում են, ոչ մի բանով չեն։ Իրանց հետաքրքիր է, դու ստեղ կմեռնես, չես Այն նայեք, ամեն օր ցես բան մեջ կա կռվի, մեռնի։ Մտածողն է թող մտածի, այ ինչքան խելքով թող մտածի։ Լավ ենք ապրում, Ոչ թե Արա զինվոր պոլիտիկայով չզբաղվել։ Ինչ պոլիտիկա, Զինվորը կռիվ անա, կարող է զինվորին հավայի քշեն առած Հարցնում եմ, որ կուսակցության ես Այդի պոլիտիկա ինչ կապ ունի։ Պոլիտիկա չի։ Ոնց ինչ է։ Կռվում մարդու Էլի որ չունես ոչ մի բան։ Ասին ոնց ես բրդում։ Հարցում ասում է, հրշեջ թե դաշտակ, դու ոչ մի բան չենք, զինվոր ենք։ Ազգի զինվոր։ Զինվորն է քանի տարով որ արդեն Արա մեր հողն է, մեր ազգն է, բա ոնց ասում, պիտի մեր կյանքը պետք է դնենք մեր ազգի վրա։ Այս 5 տարին չի մանենք պայքար։ Մեր հողի Դե դե չեն մտածում, մեր ազատության անկախ Հայաստանը։ Հա, պայքարել գնան այ բանը։ Ստեղ ժողովուրդը ոնց է հայտում Հայաստան։ Բա պիտի փախտի մեջ դանենք։ Դու Հայաստանցին գալիս է Հայաստան կռիվ անում, դու ես։ Այնքան մարդ կան տերը դուրս են գա։ Հա, սա Շամյանը շրջանը բան է, Երևան քաղաքում սեղանադրել պապիրոս է ծախում։ Դա Շամյան պահեն։ Դա Շամյան դնեն, ասել։ Հա, դա իրեն Շամյան Բայց Շամյանը ծախին էլ ի՞նչ տան դրան, ընդ որ դե։ Ինչ ուտե։ Կա Շամյան։ Գալուխով ճաշ։ Ասում է գորիս բան կա։ Գորիսա ցավես։ Որ մեկի խոսացնում ես, ասում է, մենք կգրավենք շամ, բայց հետո ո՞վ է գրավելու։ Էլի կռվող մարդը պետք է սեղանի կողք կանգնածն էլ ասում Շահումյանը կգրավենք։ Բենզին ծախողն էլ ասում Շահումյանը կգրավենք, այն որ վիզը հաստացել է, էդ էլ ասում Շահումյանը կգրավենք, բայց այն տղեկ որ զենքը ձեռները կռվում են, դուսուպուս իրավունք էլ չունեն մի բան ասում, մի բանն ասում, ասում է, դու երրորդ սորտի մարդ ես, բրա։ Քաշնե, քաշնե։ Դա թե կախում են վզին ուղարկում են։